Պատերազմը սկսվում եւ ընթանում է խոսքի զորությամբ։ Խոսքն է, որ հրամանատարի փորձառությունը փոխանցում է զինվորին։ Համար ճաշիրատ կողքինի ու պատասխանատվության կողքինի համար, եթե վիրավոր դաշտում կորավ, այդ լրի ճողերը գնդակահարվի։ Բարիս բույի մաստով։ Կամսա միասին դերնը, կամ վիրավորին դերը։ Պատերազմն իմաստացնում է զինվորին ոչ խոսքով, բայց ճշմարտությունը վերադառնում է միայն խոսքով։ Բոլորս պրոֆեսիոնալ զինվորականներ չէինք, բայց ժամանակը մեզ ստիպեց դառնալ պրոֆեսիոնալ զինվորականներ, ցույց տալինք թուրքերին, որ հայը բացի գրելուց կարող է նաև կռվել, եւ կռվել ավելի լավ։ Մի հայը կարող է կռվել 10 թուրքի դեմ, կռվել ավելի որակով։ Ընդհանրապես թուրքը միայն Ղարաբաղցիներով մենք կարծում ենք, թուրքը հայերի հետ կնստի բանակցությունները, երբ որ նա ազգա հայի ուժը։ Պատերազմում խոսքը կարող է լինել անտրամաբանական, բայց չափազանց հասկանալի, որովհետև պատերազմն ինքը ինչ որ պահի դուրս է գալիս տրամաբանական բոլոր պատկերացումներից։ Իմ մոտ մի 7-8 հոգի կան, բանակից փախած են, չեն ուզում այդան ստրայվոյ քանեն, չեն ուզում այդան ինչ որ մի հատ մաքուր, մի բան մաքրեն, կամ բան, չեն ուզում դրանք ստրայվոյ կարոշի քանեն, եկերեն դրանք առաջի լինա, եկերեն դիրքերը կռվեն, ավելի լավ չի դա։ Ուրեմն ես կոչ եմ անում, ով չի ուզում բանակ ծառայի թողա կռվի, դա ավելի մեծ պլյուս է, հասնե գնամ բանակ ծառային ոչի բան չանեմ։ Չկաների եւ բացակայությունների մեջ խոսքը երբեք չի մտնում, նա միշտ կա եւ ուղեկցում է նույնիսկ ամենածանր պահին։ Եթե ասենք, թե հանկարծ ուղաթիրը չհասցնի ժամանակին դեղուրայիք, ասենք, թե եղանակի պատճառով, այսպես թե այնպես չի բավարարել, որովհետեւ մեզանից մինչև մոտակա ճանապարհը մոտապես 50 կիլոմետրից ավել է, մինչև վիրավորին հասցնենք արդեն նա կենթանի չի լինի։ Խոսքը խեղճանում է պատերազմի արհավիրքի առջև։ Եղբայրս Վլադիմիր ունի 3 երեխա, զոհվեց Շահումյանի պաշտպանական դիրքերում, տղաս 15 տարեկան Սակոն, դեկտեմբերի ճակատամարտում մեր հետ էր։ Հոկտեմբերի 3-ին ես Մեկել Խաչատրյան արտակը երկու հոգով, ես իրար խնդրեցի, ասի ես ուզում եմ մտնենք մեր Շահումյանի գերեզմանները, որտեղ թաղված է մեծ աղջիկը։ Ես գերեզմանից հողա, երեխու գերեզմանից հողը վերցրեց իրեն։ Խոսքը ինքնաճանաչման առաջին հնարավորությունն է, տեղի ու դերի թիվ 1 երաշխավորը։ Ուսահատության մոմենտներ կան, այս ամիջապես կփարադի, դժվար է, ցանկը դժվար է, ցուրտ, խոնավս, բաղ, որպես զինվոր պիտի ենթարկվես գնալ լավ ու հրամանատարը նույնիսկ սխալ փամը սեկեզի եւ պիտի լրես, զինվոր ես, պիտի դանիս ասամ մենք։ Ինչի համար հայ մնացել ենք, եթե մենք չենք հավատալ, որ Հայաստան պետք է վերադառնա, ինչի համար հայ մնացել են։ Խոսքը պարզ ժողովումը դարձնում է միասնություն։ Ժամը ելնորից իմ ծիրանավար, զրահավորվիր խանդով խնդագին, վառիր երկունքի գիշերում խավար, հրով մկրտված նայրյան ոգին։ Խոսքը պատմությունն է ու պատմության վերջին հանգրվանը։ Ծառայում եմ հիմա իմ հայրենիքին, իմ տղաների հետ միասին, բայց մենք անենք այն ամենը, ինչ որ մեր պապերը ժամանակին իրենք երազել են։ Դրա համար էս ամբողջ երիտասարության հետ միասին մենք եկել ենք կռվի դաշտ, եկել ենք մեր հողը, մեր սուրբ հողը պաշտպանելու։ Եվ ի վերջո խոսքը ժառանգություն է ու կտակ ապագայի հետ հարաբերություններում։ Մինաս ջան, ջանի մախպեր ջան, ինչ ունես ասելիք։ Մինասին բոյով անի մի քիչ։ Ուրա բոյով ճարսաղություն։ Ահա, այսպես բոյով անի։ Ու հաղթանակ ընդհանրապես, ուրիշ ոչ մի բան։ Գյուլիստանի ազատագրենք։ Անպայման հաղթանակ։ Անցնենք մինչև Գիրովաբադ։ Այդ ծավը տանեմ ես քո։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։